Քաղաքի շրջան, քաղաք միջնաբան, եկել ենք պատերազմի ժամանակ, 26-ին եկել ենք ստեղ, երեխային թղթեր էին ուզում դպրոցի համար, տեղ եկանք որ տանեին կնդե, եկանք հասանք ստեղ ամուսինս նեղան, ասում, պանդաշտերս աղմնում, զանգեց ասեց որ չգեք, մի քանի օր մնաք, սպաս տենան գրությունը ոնց որ լավ չի, ասեցի դե լավ հետ կամ գոնե շորմոր վերցեմ, ասի չէ. Կմանը կգնանք ընդեղ, եթե հնարավորություն լինի, եթե ապահով լինենք, արխային լինենք, որ մեր ձերնա մեկ մեր հող, ընդեղ մեկ եկամ ուտա ավելի լավ է ստացում սմեր ճանը։ Հագին օգնել են, վարել են կահագին, այս տան տիրոջ փայտ ունեին հայաթում, մի մետր խնդրել վերցրել են գումարով, էլի, գումար աշխատել տվել ենք հիմա, դե եթե չստացվեր, էլի փայտ պիտի առնեինք։